այս բեմում կանգնած մարդկանց դուք ճանաչում եք, լավից, վատից, քչից, շատից ինչ-որ բաներ ունեն, արած, ապրած, իրենց գյուղում, իրենց շրջանում, իրենց մարզում։ Առնվազն գիտեք, որ վաղը Հայաստան դաշինքը գա իշխանության, ինչ կարելի է կանխատեսել կամ ակնկալել այս թիմից։ Հիմա մի հարց մտքով մտածեք, այսօրվա օրվա իշխանությունները տարբեր աթոռներում որ նստած են, դրանց միջավ իշխանություն գալը, այդ աթոռներին նստելը, դրանց մասին լսել եք, տեսել եք, ճանաչել եք, իրաց պատժեցներում իրաց ճանաչել եք։ Հիմա ընտրությունը բարդ չի, ժողովուրդ ջան։ Ընտրությունը բարդ չի, պետք է ուղղակի մեր ընկերներին, մեր հարազատներին, մեր բարեկամներին, մեր պառակտված հասարակությանը միավորենք, բացատրենք։ Բացատրենք, որ մենք չենք ուզում Արտաշատը գամարլու դառնա։ Չենք ուզում Մասիսը զանգի բասար դառնա։ Չենք ուզում վեդի բասար դառնա։ Իմ հայրենի գյուղը դեղցուտն է ոչ թե Յամանջալում։ Այս հողը հայկական է։ Ու այդ օտարամոլությունը, այդ հնազանդությունը, կեղծանուններ ու մի բերեք այդ թուրքականությունը կպցրեք այս հողին։ Այս հողը հայկական է։ Ով կասկածում այս հողը, որ հայկական է, մի անգամ ասել եմ, հիմա նորից նույն բանը ասում եմ, թող իրաց մտքի մեջ պատկերացնեն ու իմանան։ Ընկերներ, ժողովուրդ, մենք ծանր պայքար ունենք, դժվար ճանապարհ ենք անցել, այսպես որ նայում եմ, ձեր մի մասը մեծամասնությունը տարիներ շարունակ փողոցներում իմ հետ իմ ընկերների հետ կռիվ ենք տվել, որպեսզի մեր ժողովրդի արժանապատվությունն ու ինքնասիրությունը պաշտպանենք, որպեսզի կանխենք Արցախի հանձնումը, որպեսզի կանխենք մեր արժանապատվության ոտնահարումը։ Ծանր դժվար պայքար ենք անցել, չենք հաջողել, բայց ոչ մի անգամ ես որևէ մեկից չեմ ասել, այս վերջին անգամն է, ես նման բան չեմ ասել, եւ ես ձեզ ասել եմ ու խոստացել եմ, որ քանի կանք գոյություն ունենք, շնչում ենք, պայքարելու ենք այնքան մինչև որ հաղթենք, վերջին անգամը մեր հաղթանակն է։ Ես մի բան եմ կարող ձեզ վստահեցնել, խոստանալ, այս պայքարի մեջ դուրս գալուց, այս պայքարի մեջ մտնելուց, ես ու իմ ընկերները այրել ենք մեր թիկունքում մնացած բոլոր կամուրջները։ Մենք ետդարձի ճանապարհ չունենք, մենք ոչ մեկ հետ պայմանավորվելու ոչինչ չունենք, սակարկելու ոչինչ չունենք, քանի կանք գոյություն ունենք, շնչում ենք, պայքարելու ենք, կռվելու ենք, այնքան մինչև որ հաղթանակ լինի։ Հարգելի հայրենակիցներ, նորից գամ ընտրությանը, ինչ ընտրություն ենք կատարում, կատարում ենք ընտրություն, ղժղժանության, թափթփվածության, 30 տարի օրվա իշխանության աթոռներին տարբեր համայնքապետարաններում, մարզպետարաններում նստածների, որ 40 կուսակցություն են փոխել միջև հիմա էլ այսօր էլ իշխող կուսակցության անդամ են, այդ տեսակի միջև ընտրությունը ու մարդկանց միջև ովքեր ունեն սկզբունքներ, բնավորություն, տեսակ եւ իրենց խոսքին տեր են։ Ընտրում ենք պարտության, խայտառակության, հանձնվողականության միջև եւ մեր ժողովրդի դարավոր թշնամու ծնկի բերած ղեկավարի Ադրբեջանին ու Ալիևին ծնկի բերած Ռոբերտ Քոչարյանի եւ Ալիևին ծնկի եկած Նիկոլի միջև ընտրում եք Հայաստան դաշինքի 135-ամյա կուսակցության, ով իր լավագույն տղաների կյանքերն ու ազատությունը, արյունն ու ազատությունը նվիրել է ժողովրդի արժանապատվության պայքարին,
լավ լսում են, գիտեմ հիմա ուղիղ եթերում իրաց կաբինետներում էլ ստե մի քանի հոգի կան նստած լսում են։ Բաներ կան փորձում են հրարել, բզբզել, սարքել, ուղակի ասում եմ, մարդկանց քավության նոխազ մի դարձրեք, մենք մեր ռայոնում, մեր մարզում թշնամիներ չունենք, այստեղ նիկոլականներն էլ են մերը, դաշնակցականներն էլ են մերը, Սամվել Կարապետյանականներն էլ են մերը, բոլորը մեր ժողովուրդն են, մի հրահրեք, բայց դա չի վերաբերվում մի քանի անհատականությունների ու անհատների, ովքեր որ մարդկանց այդ մոլորությունների մեջ գցելով պառակտում ու բաժանում են, ուղղակի ասում եմ, խելոք մնացեք, ուղղակի ասում եմ, լավ գիտեք, խելոք մնացեք, ուրեմն Հարգելի հայրենակիցներ, մենք ամսի 7-ին գնում ենք ընտրատեղամաս, միասին, ասեցի թե ինչերի միջև ենք ընտրություն կատարում, բարդ չի այդ ընտրությունը, վստահ, գնում ենք ցույց տալու, որ մեր մարզը, մեր շրջանը, Մերժում է այս խայտառակությունը, գնում ենք ամեն մեկս այդ զգացումով և գիտակցումով, մեր հարազատներին ու բարեկամներին այս ամենը փոխանցելով, գնում ենք տեղամաս ամսի 7-ին, համար 17-ին Հայաստան դաշինքին քվեարկելու, շնորհակալ եմ։